Պարոն Գրիգորյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք ազատության հարցերին պատասխանելու համար։ Սկսենք ԱԱԾ ոստիկանության եւ գլխավոր շտաբի ղեկավարների փոփոխությունից։ Եթե հանրությունը տեղյակ է ըստ էության ինչու փոխվեց գլխավոր շտաբի պետը, որտեղ կորոնավիրուսի եւ արտակարգ իրավիճակի պայմաններում, այսպես կարելի ասել, խնջույք էր կազմակերպել տանը, հանրության համար ըստ էության անհասկանալի մնացին թե ԱԱԾ եւ ոստիկանության ղեկավարները ինչու փոխվեցին։ Ինչ կարող եք ասել։ Ընդհանուր առմամբ Հայաստանում անվտանգության ոլորտում ինտենսիվ բարեփոխումներ են կատարվում եւ այդ բարեփոխումների տրամաբանության շրջանակներում երբեմն անհրաժեշտություն ունենում նաեւ կադրային փոփոխություններ կատարելու, որովհետեւ իհարկե ինստիտուցիոնալ կարողությունները եւ մնացած հարցերը դրանք իրենց նշանակություն ունեն, բայց նաև կարևոր նշանակություն ունի անհատների դերակատարությունը։ Իհարկե այդ անհատները կարևոր գործեր կատարել են, բայց այն տրամաբանության շրջանակներում եւ այն ուղղությամբ, որով մենք շարժում ենք, անհրաժեշտություն կա ավելի ինտենսիվ շարժվելու այդ ուղղությամբ։ Եվ դայև դրանից ելնելով կատարվել են որոշակի նաև կադրային փոփոխություններ։ Ես հասկանում եմ, բայց այդ անձինք ընդհանրապես վերջերս էին, մարտ ամսին էին նշանակվել, նախկինում պաշտոնակատար էին, մարտ ամսին էին նշանակվել եւ շատ կարճ, մոտ 3.5 ամիս անց պարզվեց, որ այլևս չեն համապատասխանում պահանջներին։ Նայեք, մինչ հեղափոխական Հայաստանում ընդհանրապես կադրային փոփոխություններ գրեթե չէր լինում, եւ Հայաստանում ահռելի մեծ փոփոխություններ են գրանցվել հեղափոխությունից հետո եւ այդ փոփոխությունները շարունակական են եւ ընդհանուր առմամբ երբ որ մենք նախկին տրամաբանությամբ ենք շարժում, այդ դեպքում ավելի սուրադրվում ինչու է փոփոխություններ կատարվում։ Հանրության մեջ դեռևս չի նստել այդ բանը, որ երբեմն կադրեր փոխելը նորմալ է, նամանավանդ այսպիսի պայմաններում, երբ որ Հայաստանում ահռելի մեծ փոփոխություններ են կատարվել եւ այդ փոփոխությունների տրամաբանության շրջանակներում երբեմն կարող են անհատներ լինել, որոնք չհասնեն այդ փոփոխությունների հետևից եւ այդ դեպքում մենք ոչ թե պետքա սպասենք, այլ պետքա գնանք փոփոխությունների, որպեսզի այդ փոփոխությունները իրենց տրամաբանական ավարտին հասնեն եւ դա է զուտ։ Դրա համար է հաճախ, երբ որ հանրությունում կամ պաշտոնյաների փոփոխություններ են կատարվում, նախկինում էլ այսպիսի դեպքեր Հայաստանում եղել, բայց կարծում եմ շուտով ավելի սովորական կդառնա։ Իհարկե մենք ակնկալում ենք, որ այն պաշտոնյաները, որոնք նշանակվում են, երկար կաշխատեն եւ ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ այս փոփոխությունները հնարավորություն են ստեղծել նաեւ երկարաժամկետ աշխատելու եւ դրա բոլոր հիմքերը կան։ Պարոն Գրիգորյան, տեսեք, հեղափոխությունից մոտավորապես 2 տարի է անցել եւ արդեն երկրորդ անգամ այս կարևոր, իրավապահ մարմինների ղեկավարները ԱԱԾ-ն եւ ոստիկանության պետերը փոխվում են։ Այսպիսի կարծիք է հնչում, ասում են, որ գիտեք Փաշինյանը չունի իր մարդկանց այդ կարևոր կառույցներում եւ փորձ է անում իրեն հավատարիմ մարդկանց նշանակել եւ նաեւ սրանով են բացատրում այս փոփոխությունները։ Ինչ կարող եք ասել։ Սեփական մարդու ունենալու խնդիր ընդհանրապես չի եղել։ Հիմնական խնդիր այն էր, որ օրակարգը, որը կա, բարեփոխումների օրակարգը, որպեսզի պաշտոնյաները դա կարողանան կատարել։ Եվ հենց այդ տրամաբանության շրջանակներում էլ փոփոխությունները կատարվել է եւ նորից կրկնեմ, որ որոշակի չափով մենք պետք է նաեւ սովորական ընդունենք հանրությունում այդ ընկալումը, որ փոփոխություններ չպետք է լինեն, պետքա անցյալում մնա։ Կենտրոնանանք ազգային անվտանգության ծառայության ուղղությամբ, ինչու, որովհետև եթե ոստիկանության պարագայում նշանակվեց մարդ, ով ոստիկան էր, ազգային անվտանգության ծառայության դեպքում մենք տեսանք, որ ծառայության տնօրեն նշանակվեց համակարգից դուրս աշխատած մարդը։ Այստեղ կարծիք կա նաև ասում են, որ գիտեք ազգային անվտանգության ծառայությունում այսօր էլ զգացվում է խորհրդային միության, այսպես ժառանգությունը եւ համակարգից դուրս մարդու նշանակում այդ պաշտոնին նաև այս խնդիրը ունի, որպեսզի վերահսկողություն սահմանվի, որպեսզի այդ կարևոր կառույցը համապատասխանեցվի ժամանակակից Հայաստանի ժողովրդավար Հայաստանի չափանիշներին, ինչ կարող եք ասել։ Իհարկե այդպիսի ընկալումներ եղել է, որ այդ համակարգերը չեն ընդունում դրսից մարդիկ, բայց այդպիսի պրակտիկա էլ չի եղել եւ պետքա մենք կարողանանք նաեւ այդպիսի պրակտիկա ստեղծել, որ համակարգից դուրս էլ կարող են մարդիկ նշանակել։ Իդեպ հնարավորություն տրվել է, որ համակարգը իր ներսից, այսպես ասած, ծնի այդ լիդերներին, այդ մարդկանց, բայց համակարգը ցույց տվեց, որ
անհրաժեշտություն կա նաև դրսից մարդիկ նշանակելու եւ այդտեղ որևէ խնդիր մեծ հաշվով չկա, մենք համոզված եմ, որ կկարողանա պարոն Քյարամյանը աշխատանքը առաջ տանել եւ օրակարգը, որը կա, որովհետեւ օրակարգը, որի մասին խոսում եմ ընդհանուր առմամբ բարեփոխումների եւ ժողովրդավարացման, դրանք երբեմն դանդաղում են եւ այդ հենց այդ դանդաղելն է խնդիրը։ Մենք մեր արժեվ խնդիր ենք դրել, որ ժամանակի մեջ պետք է կարողանանք տեղավորվել, հնարավորինս սուղ ժամանակի մեջ պետք է կարողանանք տեղավորվել եւ մեր արժեվ դրված նպատակները, այսինքն այն բարեփոխումները, որոնք մենք տեսնում ենք, դրանք բոլորը իրականություն դառնան։ Մենք կարող ենք ասել, որ քայլեր են ձեռնարկվում ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը նոր ժողովրդավարական Հայաստանի պահանջներին համապատասխանեցնելու։ Դրա մասին վարչապետը հենց պաշտոնյաների ներկայացնելուց ասել է, որ բոլորին հնարավորություն է տվել դիրքավորվելու նոր ժողովրդավարական Հայաստանում եւ Հայաստանի ժողովրդավարական process-ը պետք է իր արտացոլումը գտնի ոչ միայն ուժային կառույցներում, այլ ամբողջ պետական կառավարման համակարգում եւ հեղափոխության գլխավոր նպատակներից մեկը հենց դա է եղել ամբողջ պետական կառավարման համակարգը դնել ժողովրդավարական հենքերի վրա եւ ժողովրդավարական սկզբունքների վրա, որտեղ մենք համոզված ենք, որ ժողովրդավարությունը դա ամենաարդյունավետ կառավարման մոդելն է եւ ժողովրդավարացումը պետքա տեղի ունենա բոլոր կառույցներում։ Իհարկե, շատ դեպքերում մարդիկ մտածում են, որ անվտանգության ոլորտում ժողովրդավարությունը դա մարտահրավեր է։ Կան թեմաներ, որտեղ կարող է եւ այդպիսի անհանգստություն լինի եւ ռացիոնալ լինի այդպիսի անհանգստությունը, բայց մենք խնդիր չենք դնում, որ 100%-անոց պետքա օրինակ թափանցիկ լինի կամ բաց լինի։ Մենք ժողովրդավարական տրամաբանության շրջանակներում գտնում ենք, որ մաքսիմալ բոլոր կառույցները պետք է ժողովրդավարական սկզբունքով աշխատեն, թափանցիկ աշխատեն եւ այս առումով համոզված եմ, որ ընթացող process-ները ամբողջովին նպաստելու են դրան, որովհետև հենց առաջին պահից էլ հետհեղափոխական process-ներից սկսած առաջնային խնդիրը հենց դա եղել եւ ես կարծում եմ, որ մենք ահագի մեծ հաջողություններ ենք գրանցել, այդ հաջողությունները իրենց պտուղներն են տվել եւ եթե շարունակենք, ապա ավելի մեծ արգասիքներ կունենանք։ Պարոն Գրիգորյան, ԱԱԾ ոստիկանության եւ գլխավոր շտաբի ղեկավարների փոփոխությանը նախորդեց այսպես ուշագրավ մի տեղեկություն, լրատվամիջոցները գրեցին, որ կառավարական առանձնատների հսկողությունն է ուժեղացվել։ Մենք հիշում ենք, որ այդ օրերին վարչապետը կորոնավիրուսով պայմանավորված ինքնամեկուսացվել էր, մյուս կողմից տեսնում էինք, որ խմբակցությամբ, այսինքն ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունն է պահանջում վարչապետի հրաժարականը, նույնը անում է փաստորեն Սերժ Սարգսյանի փեսան, Ռոբերտ Քոչարյանը իր աջակիցներով եւ մարդիկ կարծիք էին հնչեցնում, որ այս փոփոխությունները ԱԱԾ ղեկավարի ոստիկանության պետի հնարավոր է կապված է նաեւ, այսպես ասենք, հեղաշրջման հավանական տարբերակի հետ։ Դուք ինչ կարող եք ասել։ Սա ինչքանով է լուրջ։ Ձեր նշած բոլոր ուժերը նախկինի վերարտադրություն են եւ այս պահին իրենց որպես այդպիսին դիրքավորած ուժերը իրանք այսպես կոչած նաեւ ընդդիմադիրներ են, որոնք իրենց հրճակել ամբողջովին նախկինի վերարտադրության փորձեր է, այդ փորձերը 2 տարի է շարունակվում են եւ փորձեր այդպիսի լինելու են, բայց ես համոզված եմ, որ նրանք որևէ հնարավորություն չունեն անցաչափած կատարված հայտարարությունները դրանք ամբողջովին անհիմն են, ինստիտուցիոնալ որևէ կարողություն չկա process սկսելու վարչապետի հրաժարականի կամ այլ քաղաքական փոփոխությունների հետ կապված, դրանք դատապարտված են անհաջողության, ոչ ֆորմալ առումով էլ Հայաստանում ստեղծված կորոնավիրուսով իրավիճակը այդպիսի որևէ հնարավորություն չի տալիս։ Իհարկե, եթե նրանք խելահեղ քաղաքական նպատակներ չունեն, ապա կարելի է ասել, որ որևէ շանս չունեն եւ դատապարտված են ձախողման եւ դա ավելի շատ կարելի է որակել 5-րդ Շարասյան գործողություններ, որովհետեւ Հայաստանը բառից բուն իմաստով պատերազմը վարում
թաքնված թշնամու դեմ։ Այդպիսի մի պատերազմական ճակատ փորձել է Ադրբեջանը բացել հենց այս կորոնավիրուսի պայքարի շրջանում, բայց ձախողել է։ Մեր տված պատասխանների արդյունքում կարելի ասած սա փակվել է այդ էջը, բայց Հայաստանի ներսում 5-րդ Շարասյան տրամաբանության շրջանակներում փորձում են քայլեր ձեռնարկել, որը հստակ ձախողման է դատապարտված։ Իդեպ ասում եք ամենամեծ ընդդիմադիր ուժը։ Իդեպ թվականակը, որը նրանք ունեն, մեծ հաշվով նրանք ունեցել են այդ թվականակը, միայն այն պատճառով, որ իմ քայլը 70% է վերցրել։ Իդեպ այդ նույն կուսակցությունը, ինչպես Հանրապետականը 2017 թվականին վերցրել էր, եթե չեմ սխալվում, 420,000-ից ավել ձայն։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն, այո։ 1.5 տարի հետո այդ նույն կուսակցությունը 100,000-ը վերցրել, 102 կամ 103,000։ Այսինքն ավելի քան 4 անգամ 4 անգամ իջել է։ Ես կարծում եմ, այս 1.5 տարվա ընթացքում էլ մի այդքան իջել է միանշանակ եւ 25,000-ի շրջանակներում կարող են ձայն ունենան։ Այդ կուսակցությունը իրեն դիրքավորում է որպես 5-րդ Շարասյուն եւ փորձում է ասոցացվել եւ նախկինի վերարտադրություն կատարել իրենց արժեքային եւ համակարգով եւ ամեն ինչով նախկինի վերարտադրության փորձում կատարել, բայց որևէ շանս չունեն եւ դատապարտված են ձախողման։ Պարոն Գրիգորյան, մենք գիտենք պատմությունից, որ 5-րդ Շարասյունները դրսից աջակցություն ունեն։ Կա նման բան Հայաստանում։ 5-րդ Շարասյան հիմնական տրամաբանություն ոչ միայն դրսից աջակցություն ստանալն է, այլ նաեւ պատերազմի իրավիճակում խելահեղ գաղափարներ ունենալն է, եւ այստեղ կարելի ասել, որ 5-րդ Շարասյան դերակատարություն վերցնելով նրանք իրենց դատապարտել են անհաջողության։ Դուք ասեցիք Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իրեն դիրքավորում է 5-րդ Շարասյան, ինչպես 5-րդ Շարասյունը, սակայն կառավարության վարչապետի հրաժարականը պահանջում են Սերժ Սարգսյանի փեսան, պահանջում է Ռոբերտ Քոչարյանը իր կողմնակիցներով, ԱԱԾ նախկին ղեկավարը, եթե չեմ սխալվում, նախկինում իշխանության մաս կազմած ուժերը, ՀՅԴ-ն, Հանրապետական, ինչ կասեք այս մասին։ Ձեր բոլոր նշած ուժերին հանրությունը մերժել է 18 թվականի դեկտեմբերի ընտրությունների արդյունքում եւ պատմության լուսանցք է ուղարկել եւ այդ պատմության լուսանցքից նրանք փորձում են շարժվել դեպի այս կողմ, բայց ես համոզված եմ նրանց ճանապարհը փակված է, որտեղ Հայաստանում այն ինչ process-ներ տեղի է ունեցել, ֆունդամենտալ փոփոխություններ։ Հայաստանում փոփոխությունները միայն հնարավոր է ժողովրդավարական ճանապարհով։ Հայաստանում 20 տարի եփվել է, որպեսզի 2018 թվականի հեղափոխությունը տեղի ունենա։ Եվ դրանք բերել են, այսպես ասած, կուլմինացիայի լուծում են ստացել։ Դա մի ամսվա, երկու ամսվա աշխատանք չի եղել։ Եվ այդ մարդիկ փորձելով օգտվել այս իրավիճակից, մտածում են, որ Հայաստանում նման բաներ հնարավոր է։ Այդ էջը փակված է։ Հնարավոր է պետական հեղաշրջում իրականացնել։ Դա բացառվում է։ Պետական հեղաշրջում Հայաստանի Հանրապետությունում բացառվում է ամբողջ եւ անվտանգության եւ ամբողջ պետական համակարգը կուր եւ հստակ աշխատում է եւ դրա համար էլ ասում եմ, որ բացառված է ցանկացած տարբերակ։ Դրանք ընդամենը օթում կրակած այդպիսի մի կրակոց էր, որը անիմաստ օգտագործել է եւ եւս մի անգամ նրանք ցույց են տվել իրենց դեմքը եւ իրենց ընկալումը հայոց պետականության նկատմամբ։ Թերևս վերջին հարցը այս թեմայի հետ կապված, եթե նորից անդրադառնանք ԱԱԾ եւ ոստիկանության ղեկավարների պաշտոնազրկմանը, դուք խոսեցիք, ասացիք, որ կա քաղաքական ուժ, որ փորձում է իրեն դիրքավորում է որպես 5-րդ Շարասյուն, մյուս կողմից ասում եք, որ նոր պահանջներին կարծես չեն համապատասխանել այս կառույցների ղեկավարները դրա համար են փոխվել։ Դուք այստեղ կապ տեսնում եք, ճիշտ ենք հասկանում ձեզ, որ քանի որ նման սպառնալիք, նման հեռանկար կար եւ այդ ուժերը, եսի նկատի ունեմ ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը պատշաճ կարգով չեն արձագանքել, հետեւաբար ղեկավարները պաշտոնից հանվել են։ Նման փոխկապակցություն չի եղել, այդ փոփոխությունները ավելի շատ եղել են կորոնավիրուսի շրջանակներում տարվող պայքարի եւ նաեւ ընդհանուր հեղափոխական գործընթացների հետ այդ փոփոխությունները պարզապես ժամանակի ընթացքում համընկել։ Եթե անդրադառնանք կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակին, ընդդիմադիրները քննադատում են իշխանությանը, ասում են արդյունավետ չի գործում իշխանությունը, խնդրեմ, թվերին նայեք, որոնք մտահոգիչ են,
Ինչ կարող եք ասել։ Ոչ միայն թվերին պետք է նայել, այլ պետք է նայել ընդհանուր վիճակին։ Ես համոզված եմ, որ մենք հնարավորինս արդյունավետ պայքարել ենք կորոնավիրուսի դեմ։ Կարող եք նայել աշխարհի բոլոր թվերը եւ այդ թվերի շրջանակներում էլ, եթե նայեք Հայաստանի թվերը, դրանք ցույց են տալիս, որ պայքարը ընտրվել է ամենաօպտիմալ տարբերակը։ Այստեղ անդրադառնալով կորոնավիրուսին եւ այլին, պետք է հաշվի առնել, որ մեր որոշումները ոչ միայն կապված են եղել բուն կորոնավիրուսի հետ, այլ նաեւ անվտանգային ընդհանուր համակարգի աշխատանքի եւ մնացածի հետ, որովհետեւ նշել եմ, որ երբ որ նոր ենք սկսել կորոնավիրուսի դեմ պայքարը, Ադրբեջանը պրովոկացիոն քայլեր էր կատարում եւ հնարավոր էր երկրորդ ճակատ բացեր։ Իհարկե մենք մեր քայլերի շնորհիվ բացառվել է այդ տարբերակը, բայց ընդհանուր առմամբ երկրի ընդհանուր կառավարման համակարգը պետք է ադապտացնել նոր կորոնավիրուսի իրավիճակին։ Շատերը ասում են, ինչի՞ չէ երկրորդ անգամ գնացել, այսպես ասած, լոկդաունի, հա, ամբողջովին սահմանափակումների, եթե մենք գնայինք այդ ճանապարհով, որոշակի ժամանակ հետո մենք նորից հետ պետք է գայինք այս նոր իրավիճակին։ Եվ վերջին 3 օրվա թվերը ցույց են տալիս, որ միջինում երևի 320-ա վերջին 3 օրվա թվերը, ցույց են տալիս, որ որոշակի չափով մենք սկսում ենք ադապտացվել այս նոր միջավայրին եւ մենք սովորում ենք կորոնավիրուսի պայմաններով կազմակերպել մեր կյանքը հնարավորինս բաց։ Իհարկե պահպանելով։ Մեզ որոշակի շատ նախնական տվյալները ցույց են տալիս, որ այն ընդհանուր քաղաքականությունը, որը մենք վարում ենք, արդյունքներ են տալիս։ Իհարկե սա չի նշանակում, որ մենք պետքա թուլանանք, մենք պետքա շարունակենք դիմակ կրել, մենք պետքա շարունակենք սոցիալական հեռավորություն պահպանել, մենք պետքա շարունակենք մեր ձեռքերը պարբերաբար ախտահանել, որ เป զի կարողանանք այս պայքարը իր տրամաբանական ավարտին հասցնենք, եւ մեր ընտրած տարբերակը կարծում եմ, որ ադապտացվելու այս միջավայրին եւ նաեւ մեր կյանքի մաս դարձնելով այս խաղի կանոնները իր արդյունավետությունը ցույց է տալիս եւ այս առումով եթե նույնիսկ ընտրեինք մենք հետ էինք գալու եւ պետքա փորձենք սովորենք իդեպ մեր փորձը նաեւ ցույց տվեց որ այն բիզնեսները որոնք կորոնավիրուսի պայմաններում աշխատել են օրինակ դեղատները կամ հանրախանութները որոնք բաց են եղել իրենք ավելի քիչ խախտումներ են անում կորոնավիրուսի խաղի կանոնների շրջանակներում, քան այն բիզնեսները, որոնք նոր են բացվել, այսինքն երբ որ սահմանափակումները հանել ենք։ Եվ դա ցույց է տալիս, որ պետք է մենք փորձենք սովորել այս նոր պայմաններում ապրել, եւ բիզնեսը, եւ քաղաքացիները բոլորս հնարավորություն ունենք սովորելու, եւ վերջին շրջանում, վերջին 1 շաբաթվա 7-8 օրվա ընդհանուր հանրային եւ կառավարության ջանքերը նախնական ցույց են տալիս, որ արդյունքներ կան եւ հույս ունենանք, որ սրանք բերելու են ավելի դրական արդյունքների, այսինքն թվերը շարունակաբար կիջնեն եւ մենք այս պայմաններում ապրելու լավագույն խաղի կանոնները մեզ համար կմշակենք։ Իհարկե շատերը ասում են, խիչ եք ընտրում այն երկրների օրինակով գնում, որոնք շարունակել են լոկդաունը պահել եւ թվերն էլ քիչ են պահել, բայց ինչ որ մի պահի բոլորն էլ պետքա բացվեն։ Մենք անժամկետ չենք կարող փակ պահել եւ նաեւ կա անվտանգության հարցեր, որոնք մենք հաշվի ենք առել այս քննարկումներում։ Իհարկե սա չի նշանակում, որ երբևիցե հետ գալ չի լինելու, եթե մենք տեսնենք, որ սա իր արդյունքները չտալիս կգնա, բայց այս պահի մենք տեսնում ենք, որ արդյունքներ ունենք եւ պետքա փորձենք գնալ այս ճանապարհով։ Ապրիլին, եթե չեմ սխալվում, վարչապետը որոշում ստորագրեց, ըստ որի ստեղծեց պաշտպանական ոլորտի բարեփոխումների հանձնախումբ ձեր գլխավորությամբ։ Կասեք, խնդրեմ, ինչ փոփոխություններ եք անելու պաշտպանական ոլորտում, ինչ նպատակներ ունեք։ Ընդհանուր առմամբ Հայաստանում սկսած անվտանգության ոլորտի բարեփոխումները նաև բերեցին մեզ այն եզրանկման, որ անհրաժեշտություն կա այսպիսի աշխատանքային խումբ ունենալու, որը կքննարկի նաև բարեփոխումների այնպիսի հարցեր, որոնք միջգերատեսչական են։ Ընդհանուր փիլիսոփայությունը այն է բարեփոխումների, որ այնպես անել, որ պաշտպանության ընդհանուր համակարգը հնարավորինս կենտրոնանա իր առաքելության վրա եւ այն աշխատանքները, որոնք օրինակ պաշտպանության նախարարության հիմնական գործառույթ չեն, այսպես կոչված կամ outsource անել, կամ այնպիսի գերատեսչություններ տալ, որոնք այդ գործ ավելի արդյունավետ են կատարում։ Մենք տեսնում ենք սննդի օրինակը։ Սննդի օրինակը, որը կարելի ասել
ֆանտաստիկ օրինակ է, ֆանտաստիկ բարեփոխում է։ Իդեպ բազմաթիվ ոլորտների դա ազդեցություն է ունեցել քրեական մշակույթից, որովհետև շատ դեպքերում զինվորները պետքա ճաշարանում լինեին, մոտավորապես օրվա մեջ մի 30-35 զինվոր նաև պետքա կարտոշկա մաքրեր, եւ սա նաև կոնֆլիկտի բուն է։ Մինչև աշխատանքի արդյունավետություն, որակը միանշանակ մի քանի անգամ բարձր է սննդի, որը կարևոր է, եւ նաև դա հնարավորություն է տվել հրամանատարներին ավելի շատ ազատ ժամանակ ունենալ այլ աշխատանքներին ուշադրություն դարձնել։ Այս առումով կարծում եմ, որ սա մեզ ցույց է տվել, թե մենք ինչ ուղղությամբ պետք է գնանք։ Մենք քննարկումներ ենք անում բարբերաբար, վերջին հանդիպումը եղել է վարչապետի գլխավորությամբ, ընդհանուր ուղենիշներն ենք նշել եւ պետք է քննարկումներ անենք, խորքային քննարկումներ է պետք անել, չենք շտապելու, բոլոր գաղափարները պետք է քննարկենք, այստեղ նաեւ մի բան պետք է հաշվի առնել։ Հանրության մեջ կան բազմաթիվ գաղափարներ բարեփոխումների, բայց դրանք այսպիսի մակարդակում չի քննարկվել, որպեսզի հասկանանք դրանք լավ գաղափարներ են, թե վատ գաղափարներ են։ Անհրաժեշտություն կա այդ բոլոր գաղափարները քննարկենք, հասկանանք որոնք են արդյունավետ, որոնք են աշխատող եւ պետք է հաշվի առնել, որ բարեփոխումը շատ դժվար գործ է, բայց մենք դրանից չենք, այսպես ասած, վախենում։ Ֆանտաստիկ թվացող բարեփոխումները երբեմն կարող են անսպասելի տեղերից խնդիրներ առաջացնեն, օրինակ երբ որ դիրքերի ջրերի մատակարարման գործընթացն էինք սկսել, թվում էր թե որևէ մեկը դեմ չպետք է լինի այդ գործին, բայց պարզվեց, որ կան մարդիկ, ովքեր այս պահին աշխատում են, ովքեր որ այդ ջրատարներն են տանում դիրքեր, որոշակի չափով կոմֆորտ չեն այս բարեփոխման հետ։ Գումար էին աշխատում։ Աշխատանք էին անում, իրենց աշխատանքները եւ գործում։ Ուզում ասեմ ցանկացած ամենալավագույն բարեփոխումը կարող է ունենա, այսպես կարող են լինել մարդիկ, ովքեր չշահեն դրանից։ Դրա համար բարեփոխումը մի քիչ նուրբ գործ է եւ պետք է հնարավորինս համակողմանի քննարկումներ ունենալ։ Եվ հիմնական նպատակը սա էր, այդ բոլոր գաղափար եւ նաեւ 2020 թվականի առաջի 2 ամիսների ինքնասպանությունները, որոնք եղել են, դրանք ամբողջական ոչ միայն այդ շրջան, նաև դրանից առաջ տեղի ունեցած համապարփակ վերլուծություններ կատարենք եւ հասկանանք որտեղ են խնդիրները։ Նախնական որոշակի բաներ ունենք, բայց մենք տեսնում ենք, որ մեծ ներդրում պետք է կատարենք կրթության մեջ։ Կրթության ոչ միայն բանակից դուրս, այլ նաև բանակի ներսում մենք մեծ ներդրումներ պետք է կատարենք եւ արժեքային փոփոխությունները կրթության միջոցով հնարավոր, որպեսզի համավարակի տարածումը դա եւս մեկ անգամ ցույց տվեց եւ տեսնում ենք թե ինչ է կատարվում։ Շատ կարեւոր է կրթության մեջ ներդրում կատարել, ոչ միայն իհարկե քաղաքացիական կրթության մասին ասա խոսք, իհարկե այդտեղի կրթությունն էլ նշանակություն է եւ դա է նաեւ պատճառը, որ կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարությունը եւս ներգրաված է այս աշխատանքներում, որպեսզի մենք կարողանանք հարցերը համապարփակ քննարկել, որտեւ երբեմն հարցեր են լինում, որոնք հենց այդ համակարգից դուրս են լուծումները։ Բազմաթիվ այդպիսի հարցեր կան, որոնց լուծումը միանշանակ պաշտպանության նախարարությունից դուրս է եւ պետք է քննարկենք մենք այդ հարցերը ոնց ենք լուծում, որոնք ազդեցություն ունեն անմիջապես պաշտպանության նախարարության վրա։ Պարոն Գրիգորյան, օրերս Արցախում էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, որից հետո հանդիպումներ ունեցավ այդ թվում Արցախի նախագահի հետ, որից հետո հայտարարվեց, թե նոր ճանապարհը այս տարի Հայաստանի հարավային շրջանները Հադրութ քաղաքին, Լեռնային Ղարաբաղի Հադրութ քաղաքին կապող նոր ճանապարհը այս տարի կսկսի այդ մայրուղու կառուցումը, այն փաստորեն կդառնա երրորդ ճանապարհը, հա, Արցախը Հայաստանի Հանրապետությանը կապող։ Ես հիշում եմ 1 տարի առաջ Ազատության տաղավարում դուք խոսեցիք այս մասին, ասացիք Կապան քաղաքը Հադրութին կապող մոտ 150 կիլոմետրանոց ճանապարհ պետք է կառուցվի եւ 2020 թվականին սկսվի շինարարությունը։ Մի փոքր մանրամասնեք խնդրում եմ, որքան հասկանում եմ հիմա խոսքը գնում է ոչ թե Կապան քաղաքը Հադրութին կապող ճանապարհի մասին, այլ Խնձորեսկ Հադրութին, ինչ կարող եք ասել։ Արցախում այս մասով քննարկումներ վերջին ու կարելի ասած 1 տարվա ընթացքում եղել են եւ այնտեղ քննարկել են թե որ տարբերակը կարող է ավելի արդյունավետ լինի, որովհետեւ այն կարևոր նշանակություն ունի եւ այս որոշումը կայացնելիս պետքա
այլ հանգամանքներ էլ հաշվի առնելը, նաև կորոնավիրուսի հետ կապված որոշակի հետաձգումներ են եղել եւ համապարփակ քննարկումների ընթացքում այս տարբերակը եւս հաշվի են առել այնտեղ վերջնական որոշումի կգան եւ կհասկանան որն է ամենաօպտիմալ տարբերակը, որովհետեւ բազմաթիվ գործոններ է հաշվի առնում անվտանգությունից սկսած մինչև տնտեսական գործոններ եւ այդ բոլորը վերլուծելով կհասկանան թե որն է ամենալավագույն օպցիան որպեսզի այս աշխատանքը կատարեն։ Ամեն դեպքում ճանապարհի շինարարությունը այս տարի կմեկնարկի։ Քանի որ որոշակի չափով կորոնավիրուսը ԱԱԳ-ի մեծ փոփոխություններ է մտցրել մեր կյանքում, դժվար է շատ երկարաժամկետ պլաններ ունենալ, բայց բոլոր ջանքերը գործադրում են Արցախում, որ հնարավորինս շուտ լինի դա։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։